որն է ոստիկանության դերը ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման հարցում, խնդիրը հասարակական սեկտորի ու պետական պաշտոնյաների քննարկման առանցքում է։ Իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանի դիտարկմամբ համատարած իրավախախտումներից են շարունակում մնալ չամրակապված երթևեկելը, մանկական նստատեղերի քարսիթների չօգտագործումը։ Քաղաքացիների իրավահավասարությունը պատշաճ ապահովված չէ։ Մենք հաճախ տեսնում ենք, որ օրինակ տարբեր պետական մարմինների առջև խախտումով կանգնած մեքենաներ կան, ում դեմ ոստիկանությունը ոչինչ չի անում։ Եվ այս մասով նաև մենք ստեղծել ենք այսպես կոչված չարաճճի պաշտոնյաների նախաձեռնությունը, որպեսզի քաղաքացիները ահազանգեն այդ խնդիրների մասին։ Երթևեկության անվտանգության խնդիրները պատգամավոր Արսեն Թորոսյանի դիտակետում հայտնվել են այն պահից, երբ սկսել է մեքենա վարել։ Նրա խոսքով պատահարների հետևանքով Հայաստանում տարեկան արձանագրվում է 300-ից 400 զոհ, 100 000 բնակչի հաշվով թիվը բազմապատիկ ավելին է զարգացած երկրների ցուցանիշի համեմատ։ Երեք կոմպոնենտ կա ճանապարհային անվտանգության, դա ենթակառուցվածքներն են, այսինքն ճանապարհները, դրանց կահավորումը, մակերեսը, նշանները եւ այլն։ Երկրորդը տրանսպորտային միջոցներն են, այսինքն ինչքան սարքին են մեքենաները, դա տեղ ման մասով հիմնականում եւ նաեւ ինչ փոփոխություններ են անում վարորդները դրանց վրա եւ վարքագծային թե ինչպես են մենք վարում մեքենաները։ Հիմա ոստիկանությունը եւ երկրորդ եւ երրորդ կոմպոնենտով, ինչու նաեւ ոչ նաեւ առաջի կոմպոնենտով դեր ունի անելու, բայց ամենակարևորը վարքագծի առումով մեծ դեր ունի անելու, հետեւելու որպեսի մեր երթևեկության մասնակիցները, կոնկրետ դեպքում վարորդները, բայց ոչ միայն, նաեւ հետիոտներն են, չխախտեն կանոնները, հատկապես այն կանոնները, որոնք որ կյանքի հետ են ուղղակիորեն զուգակցված։ Քննարկմանը ոստիկանության ներկայացուցիչները չէին եկել։ Պատգամավոր Սիսակ Գաբրիելյանը հայտարարեց, որ նախատեսում են նրանց մասնակցությամբ կազմակերպել խորհրդարանական լսումներ։ Երբեմն փոփոխություններն արվում են առանց վիճակագրության կամ վերլուծության, նշեց պատգամավորը, կարևոր համարելով ճանապարհատրանսպորտային պատահարների, դրանց հետևանքով մահվան դեպքերի պատճառների մասին վիճակագրության վարումը։ Պատգամավորի խոսքով ներքին գործերի նախարարն արձագանքել է, 2024-ի բյուջեով նախատեսվել է ստեղծել առանձին վարչություն, որը կվարի վիճակագրությունը։ Ոստիկանության վրա այսօր ճանապարհատրանսպորտային պատահարների միայն իմ պատկերացմամբ վարորդի կամ ֆիզիկական, այսպես ասած, ներգործության միջոցներն ամնացած, այսինքն կարող ենք վարորդին տեսնի ամրագոտի կապելա, չի կապել, ալկոհոլ օգտագործելա, խախտում արելա, թե չէ, մնացած բոլոր, այսպես ասած, բաները իրանից դուրս են, կամ համայնքինն են, կամ այլ պետական կառույցների, այսպես ասած, գործառույթներն են, որը իրանը չի։ Եվ ես նաև առաջարկում եմ, ասում եմ այդ դեպքում գուցե, եթե մենք ասած պարոն Թորոսյանը դեկտեմբերի 1-ից պետք է խստացնենք, որ վարորդ ամրագոտի չի գցել, իրան պետք է վարչական ակտ կազմի, ուրեմն ոստիկանությանը լիազորություն տանք, օրինակ Ջրվեժի ճանապարհը, որ գալիս է տեստումա, այդ փոսը արած է, չեմ ասում, լավ, կարող է գումար չկա այդ պահին, այսպես ասած կահավորել, թե այդտեղ էլ ես կարծում եմ, որ եթե մենք ժամանակում գումար ունենք, որ մեկ անձով գնում անենք եւ շատ հրատապ մի հատ միջոցառում անենք քաղաքապետ առնում, ապա այ դրա համար հաստատ կարելի է մեկ անձով գնում անել եւ բերել շուտ այդ փոսը փակել։ Պլոնկաների մասով, այստեղ հա ոստիկանությունը ես կարծում շատ անելիք ունի։ Սիսակ Գաբրիելյանը նաև բջջային հավելվածի հեղինակն է, որով քաղաքացիները կարողանում են արձանագրել երթևեկության կանոնների խախտումները։ Հավելվածի միջոցով ակտիվահազանգողներից մեկն էլ Արտակ Գաբոյանն է։ Մանր խախտումների անտեսումը։ Խախտումներ կան, որոնց համար պետք չի գծանշան։ Հասարակ օրինակ վերեմ, ասենք Խաշմերուկների մոտ մեքենաների 5 մետր հեռավորությունում պահելը։ Դա ապահովը բան արվում է տեսադնելու տեսադաշտ ունենալու համար, որ չգիտեմ, Խաշմերուկին մոտենաս, մեքենան տեսադաշտ ունենա։ Քանի անգամ եք դուք տեսա, որ 5 մետրը պահած չռնելու համար վարորդները տուգանվեն։ Ակնհայտ է, որ այդ Խաշմերուկից դուրս եկող ավտոն շատ ավելի մեծ շանսեր ունի վթարվելու, քան թե որ տեսադաշտ ունի։ Իրազեկ քաղաքացիների միավորումը պարգևներ հանձնեց Չարաճճի պաշտոնյաներ Facebook-յան խմբի միջոցով պաշտոնյաների թույլ տված երթևեկության կանոնների առավել կոպիտ խախտման դեպքերը գրանցած անձանց։ Մայա Խաչատրյան, Էդվարդ Մինասյան, Լուրեր։